Շնորհակալություն, հարցս ուղում եմ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարին։ Պարոն նախարար, մի քանի տարի առաջ մեզ դիմեցին հայազգի գիտնականներ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, որոնք պատենտավորել էին իրենց գյուտը Ամերիկայի Միացյալ Նահանգներում և ունեին մեծ ցանկություն իրենց գյուտը և նաև գիտելիքները ծառայեցնել Հայաստանի Հանրապետությանը, խոսքը նանոտեխնոլոգիաների, ավելի կոնկրետ նանոմասնիկների կիրառման մասին է, արդյունաբերության, նաև ռազմարդյունաբերության տարբեր ոլորտներում։ Տարիների ընթացքում մենք մի շարք պատգամավորներով դիմել ենք և նախկին փոխվարչապետին, շատ նախարարների, բոլորը ով լսել է անկեղծորեն հիացմունքով և այսպես ոգևորությամբ է մոտեցել թե այդ գյուտին և թե դրա կիրառմանը և ծառայեցնելուն, հա, ի բարօրություն մեր հանրապետության, բայց անցնում են տարիներ և որևիցե նորություն, որևիցե գործունքայլ մենք չենք նկատում և նաև դիմել են ձեզ, ձեր նախարարությանը, ես ինքս ներկայ եմ եղել փոխնախարարների հետ հանդիպումներին, քննարկումներին, ուղղակի ուզում էի ճշտել, ինչ որ նորություն կա կամ եթե չկա, ապա ինչով է պայմանավորված այս շատ երկար ձգձգումը, և արդյոք մենք իսկապես չենք կարող այդ արդեն պատենտավորված գյուտը կիրառել այստեղ, շնորհակալություն։ Հարցին կպատասխանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանը, համեցեք։ Շնորհակալ եմ հարցի համար, իրական տեղյակ եմ հարցին և ասեմ ձեզ, որ որոշակի քայլեր արվել են, ինչպես դուք նշեցիք, մի քանի անգամ մենք հանդիպում ունեցել ենք նախարարությունում և մանրամասն ծանոթացել ենք ընկերության առաջարկին, նաև այցելել ենք ժամանակավոր տարածքը, որտեղ իրենք տեղակայված էին և հնարավորության չափով ցուցադրել են, թե ինչով են զբաղվում և հետագա ծրագրերն են ներկայացրել։ Քննարկումների արդյունքում մենք եկել ենք այն համաձայնության, որ ընկերությանը անհրաժեշտ է ավելի մեծ տարածք իրենց գործունեությունը ծավալելու համար և նախարարության կողմից նախագիծ է շրջանառվել, որպիսի ակադեմիայի ինստիտուտներից մեկի տարածքում չօգտագործվող տարածքներից մեկը, այսպես ձևակերպեմ, անհատույց օգտագործման իրավունքով համրացվի ընկերությանը իրենց հետագա գործունեություն ծավալելու համար։ Նախագիծը շրջանառվել է, կարծիքները հավաքագրել ենք, հիմա տեխնիկական գործընթացն է անցնում, ես կարծում եմ, որ ժամանակներս դա արդեն կոմիտեի նիստերում կքննարկվի և հավանության արժանալու դեպքում տարածքը կտրամադրվի։ Այլ աջակցության խնդրանք մենք ընկերությունից չենք ստացել, այսինքն սա է եղել խնդրանքը և կարելի ասել խնդրանքը այս պահին ընթացքի մեջ է, ես կարծում եմ, որ կբավարարվի դա մեր գործընկերների հետ համագործակցելով իհարկե։ Արձագանք։ Շնորհակալություն պատասխանի համար, սպառիչ կարելի ասել, իսկ մոտավոր ժամկետներ կան, երբ արդեն մենք կոնկրետ կունենանք արդյունքներ, որովհետև խնդրում եմ ինձ էլ ճիշտ հասկանալ, արդեն տարիներ շարունակ է անընդհատ այս թեման քննարկվում է և անընդհատ հուսադրվում ենք ու ամեն անգամ ոչ մի էական արդյունք չենք տեսնում։ Կան մոտավոր ժամկետներ, երբ որ արդեն կարող ենք խոսել արդյունքների մասին։ Նայած արդյունք ասելով մենք ինչ ենք հասկանում, եթե արդյունքը հասկանում ենք տարածքը տրամադրելով, ես կարծում եմ, դա օրերի կամ շաբաթների հարց նույնիսկ կարող է լինել, որովհետև տեխնիկական հարց կար, որ տարածքի գնահատումն էր բացակայում, պետքույքի գործընկերներին խնդրելով ստացել ենք արդեն գնահատումը և դա ներառել ենք նախագծի մեջ, նախագիծը, եթե չեմ սխալվում, արդեն աշխատակազմ է ուղարկված մոտական նիստերում ներառելու համար, բայց այս ընթացքում ընկերությունը իր գործունեությունը ծավալում է և իրենց այդ գիտահետազոտական աշխատանքներով միգուցե ավելի սահմանափակ ինչ-որ կարողություններով, բայց անում են։ Ես կարծում եմ, որ տարածք ստանալուց հետո էլ ավելի մեծ թափով կարողանան շարունակել աշխատանք և նաև որոշ լաբորատոր սարքաուններ այդտեղ նախատեսվում ընկերության կողմից ներդնել, ես կարծում եմ, որ հաջողությամբ կիրականացնեն իրենք։